Եթե ժողովուրդը վստահի մեզ, մենք գանք իշխանության, ուրեմն ես ձեզ վստահեցնում եմ, Հայաստանի անվտանգության հարցը անմիջապես լուծվելու է։ Շեշտում եմ, առանց ի վնաս մեր սուվերենիտետի։ Հայաստանի արտաքին պարտքի հարցերը սկսվելու է լուծվել։ Հայ ժողովուրդը դառնալու է իր ընդերքի սեփականատերը։ Մենք օրենք ենք ընդունելու, որ Հայաստանի Հանրապետությունից չի կարելի հանել հումք։ Պետք է անպայման վերամշակվի, օրինակ մոլիբդենը կարա հանվի միայն բրիկետների միջոցով։ Ոսկին համապատասխան, այս վերամշակման գործարաններ պետք է կառուցվեն։ Հայաստանի Հանրապետությունում եթե ինչ որ մեկը ուզենա ինվեստիցիա անի ու կապ չունի որ աշխարհի որ երկիրը, խոսքը գնում է ընդերքի մեջ, 51%-ը պետք է լինի հայի, հայ ժողովրդի սեփականությունը։ Սկսած էներգետիկայից վերականգնելու ենք մեր սեփականությունը գազամուղի վրա, որը անցնում է Հայաստանում, վերականգնելու ենք մեր սեփականությունը բոլոր կապուղիների վրա, բոլորը պետք է լինի պետական սեփականություն։ Վերականգնելու ենք 51%-ը ատոմային էներգետիկայում եւ նմանատիպ մեծ ծրագրեր, որը բերելու է նրան, որ հայ ժողովուրդը հարկերից ազատվելու է։